Ողջույն։ Հորիզոնի եթերում կրկին դիմանեկար ծրայգիրն է։ Ասում են ցույց տվեք ինձ հոգեպես առողջ մի մարդու եւ ես կբուժեմ նրան։ Այսօր մեր դիմանեկարի տաղավար հյուրընկալել է հոգեթերապևտ Էդիտ Ալավերձյանը։ Նա այն բուժակներից է, որ կարողանում է բուժել մարդու հոգին։ Ողջույն, Էդիտ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք դաշնակացություն։ Այ հարցս կսեմ այդտեղից։ Շատ հուզող հարց է։ Հոգեբան, հոգեթերապևտ, հոգեբուժ, այ ի՞նչ տարբերություն կա այդ մասնագիտությունների միջև եւ որտեղ է գտնվում մարդու հոգին։ Ինքը կարծես թե որպես ֆիզիկական օրգան այո, չկա, բայց բոլորը հոգու մասն են խոսում, այսինքն որ մարդու ամենակարևոր օրգանն է։ Այո, ի՞նչ կա պես։ Որտեղ է գտնվում մարդու հոգին ամեն մարտու համար կարծում եմ դա տարբեր է օրինակ ինձ համար իմ հոգին միշտ ինձ հետ է ապրում է իմ երախայի մեջ իմ ցնողների մեջ բայց կարծում եմ ամեն մարտու համար գտնվում է մի մի տարբեր տեղ իսկ տարբերությունը հոգեբան հոգեբուժ հոգեթերապևտ եւ արդյոք կար հնարավոր է բուժել մարտու հոգին Ա, դա գալիս է Մարթու, իհարկե ցանկությունից, mm -hmm. մարդկavor իհարկե շատ անհանգստություններ ունեն, բայց mm -hmm. եթե ցանկությունը եւ ամենակարևորը հավatքը չկա, որ նա կլավանա, mm -hmm. շատ դժվար կլինի այդ process-ը, այդ անցնavorության համար, բայց շատ հնարավոր է, եթե Մարթը նվիրված է եւ հավatք ունի եւ իհարկե ուզում է, mm -hmm. որ լավանա եւ բուժվի։ Այ հենց այդ է քիրը, ինչու ընտրեցի հոկե հոգեբանի, հոգեթերապևտի մասնագիտությունը։ Հմ, գեղեցիկ բաժա։ Ինչը պատճառ հանդիացцам, որովհետեւ դա շատ նուրբ մասնագիտություն է, շատ։ Դու մարթու հետ գործ ունես, ոչ թե մարթու օրգան այլ մարթու ամենանդ նուրբ լարերի հետ գործ ունես։ Մարթի գալիս են քեզ մոտ անկեղծանում են, պատմում են շատ բաներ, որոնք դու պետք է լսես, չէ՞։ Անպայման։ Հմ, ես կարծում եմ, որ մարթ հոգեբան ծնվում է։ Ես չեմ կարծում, դա մի մասնագիտություն է, որ դու կարող ես գնալ դպրոցում սովորես եւ այդտեղից վերջանում է քո կարիերան սկսվում է։ Կարծում եմ դա մարտիկ ծնվում են այդպես, իմաստուն լինելով, հոկեբանությունը միայն գրքի մեջ չի, նա ավելի շատ experience-ն է եւ իմաստությունը մարթու, ոնց որ արդեն ինքդ քո match այդ դիտուն ես։ Հա դու ինքդ զգացիր որ դու ունես մարթու են կարողություն ու կարող ես լսել մարթու, օգնել մարթու, հա։ Ես փոքր ես հիշում եմ, ես իհարկե դե Հայաստան եմ ծնվել, մեծացել, այնտեղ դպրոց եմ գնացել, բայց ես հիշում եի որ թեկուզ փոքր ժամանակ ես իմ տարիքի ընկերներ չէի կարողանում չէի լինում իրանցից զրուցել ᱟվելի շատ սիրում էի տատիկ-պապիկների հետ։ mm. Դուրս էի գալի խաղալու մեր մուտքի կողքը, նստարան կա, այտեղ տատիկ-պապիկներ էին mm. նստած։ Մի ժամերով կնստեի կզրուցեի իրansh հետ։ Այդ իմաստությունը միշտ ինձ, միծեվի ինձ, ինձ, ինձ շատ հետաքրքիր էր, mm. որ ո՞նց ու են կյանքին այսպես գեղեցիկ ձևի դիմում, գեղեցիկ խոսում, շատ պոզիտիվ էներգիայով շատ հետաքրքիր էր ինձ համար տխրությունը mm -hmm. մարդկանց ձգտումը որ միշտ ուրախ լինեն mm -hmm. ինձ համար դրանք երբեք գոհություն չեն ունեցի mm -hmm. ու գուցե ժամանակը լինի կբացատրեմ թե ինչու բայց միշտ հետաքրքրել է ինձ mm -hmm. մարդկանց վերաբերմունքը իրանք բնավորությունը էույունը իրանք mm -hmm. ու ես գտնել եմ այդ հետաքրքրությունը պապիկ տատիկների մեջ շատ փոքրիկ հասակում շատ հետաքրքիր է Հիմա դու պետք է ասես, ինչու են մարտի գնում հոկեբանի մոտ եւ հիմնականում ինչ խնդիրներ են նրանց անհանգստացնում, հա? Այո։ Դե, որնա կներես մի փոքր ընդհատում։ Հայաստանում շատ այդպիսի հասկացողություն չկար մասնագիտություն հոկեբա ան, որտեղ յուրաքանչյուր հարևանուհի իր մյուս հալևանի հոկեբաններ, եթե ինչ որ սիստը դնացել լինում, իբանից չէի կարողam գնում է իր պատումը, իր սուրջը էի խմում, հա, սիստը թոքիթ հանգստանում էր, գալիս է իր կարծես ամեն ինչ անցավ գնավ, դու դու գնում ես քո առօրյա կյանքով։ Այստեղ մի քիչ ուրիշ է։ Այստեղ ոչ մեկ քեզ լսելու ոչ հավես ունի, ոչ ցանկություն ունի եւ ոչ էլ ժամանակ ունի։ Ինչ-իլ այստեղ հատուկ մարդիկ կան, որոնց դու գնում ես օкна օкնության ձերբ մեկնելու այո ու հիմնականում ամերիկացների մասին է գուցե հայերի մեջ այո էլի դերը դա օրենքը tradition գործում է բայց այստեղ այդպեսին է այ ինչի են գալիս ինչ ինչ հուզող շատ հարցեր կան այստեղ եւ արդյոք տարբերվում է ազգային հոկեբանությունը ասենք ամերիկացու մեքսիկի հայի այ նրանց հարցերը նրանց մտահոգող հոգեվիճակները իրալիցalberվում է իհարկե տարբերվում են որևէտեւ ամեն ազգ գալիս է իրա դրամա իվենտներով ը մեր շատ բնական է որ մենք պիտի հասկանանք մեր ցեղասպանությունը մեր 1915 թվականից մենք գորացել ենք փորցել ենք բոլորը մեզ հասկանան որ այսպիսի բան է կատարվել մեր ազգի հետ ու մեզ չեն լսե հհ հ удар այսօր էսօրes միշտ այսօր ասում են դե հայրը ինչու են այդպեսի բարձր խոսում ի՞նչն է պատճառը որ հայրը որ խոսում է ոնցոր բղավում են կամ գրիվենանում դա ոչ թե ագրեսիվ խոսալն է օգակի մեր հոգու խորքում անքանշես որ կոչվում է այնքան կուտակված թե տագնապներ թե ցավ թե ռիջեկշներ կա որ դեռ չի դիգորեն դառնում այո այո էպիջենետիկսը դա է որ Ա, եթե տատիկ-պապիկը իրենց կյանքի մեջ դրամա ունեն ու եթե դրաման եթե չի բոժվում փոխանցվում, որտեվ գեները փոխվում է, DNA-ը փոխվում է, mm. դրաման մենք հիմա տեսնում ենք ավելի շատ ագրեսիվ են, համբերատար չենք ու այսպեսին շարնակվում mm -hmm. է։ Դո իհարկե ամերիկացին հայից շատ է տարբերվում։ Հայերենը ամերիկացու խնդիրը ո՞ն է որ գալիս է։ Ինչ ի՞նչ հասկանում եմ։ Ամերիկացի client չունեմ։ Չունեմ։ Հիմնականում չունեմ, իհարկե դպրոցում որ սովորում է իհարկե հիվանդանումս որ աշխատում էի ունեի։ Բայց կասեմ, մեր հայերի համար սկզբից ասացիք առաջ խոսում էինք այն հին ժամանակները մանավանդ ին արմատը մեր ուղեղը շատ տարբեր է տղամարդկանց ուղեղից մենք ավելի շատ արտահայտող ենք եւ չենք ամաչում խոսանք բայց հիմա արդեն փոխվել է ինչի համար որովհետեւ ստրեսը շատ աացել է մարդիկ էլ համբերությունը չունեն որ նստեն, լսեն, իրար խոսեն իրար հետ այդ ինպաթիան զգացմունքը որ ահա ես ես ցավում եմ քո համար պակասում եմ մեր ժողովուրդի մեջ, որևէտեւ արդեն շատ բաներ է կատարվում ու այդ համբերությունն էլ չկա ու դրա համար մարդիկ ավելի շատ ցավում են եւ հայերի սովորությունն էլ չխոսալն է, չխոսալ ե, չէ շատ են խոսում ենք, ամաչում եմ, վախենում եմ, ովինչ կմտածի, երեխայից չտանեմ հոգեբանի մոտ, որևէտեւ հարևանը տեսնի, իինչ կմտածի, վախը կա ու այդպես ոնց որ silent տանջվում ենք։ ըհը բարթանում եմ։ Իսկ դեզ ավելի շատ կանայք են դիմում թե տղամարդիկ եւ ի՞նչ հարցերով են դիմում, օրինակ, տղամարդու եւ կանանց հարցերը ինչո՞վ են տարբերվում իրարից։ Հիմա ավելի շատ տղամարդ։ Ահա։ Այո, եւ շատ հպարտ եմ ես ու շատ ուրախ եմ, որ տղամարդիկ արդեն այդ քայլերի են դիմում, որ որ իրենք իրենց վրա աշխատեն եւ լավը կան ու իսկապես արժանի են, որովհետեւ երկար ժամանակ դա այդպես չի եղել։ Իսկ ի՞նչ հարցերով ամեն տղամարդու համար տարբեր է տղամարդկա որ գալիս է, որովհետև պատերազմի ժամանակ եղբայրը կործներ, mm -hmm. կործրել տղամարդկա, որ շատ ստրես ունի աշխատանքային պահով, տղամարդկա, որ կյանքում շատ վատ դեպքեր են եղել, էլ թե ի խունի չի դիմանում։ Տարբեր, mm -hmm. տարբեր ը խնդիրներ կան, բայց շատ-շատ mm -hmm. ուրախ եմ, որ հայ տղամարդիկ արդեն այդ կայլի են դիմում եւ իսկապես I'm proud of them դո տապեժվարա։ Իհարկե, ես պատկերացնում եմ այդքան մարդու լսել, այդքան մարդու հետ զրուցել, այ որն է ձեր ամենակարևոր եւ քնքուշ եւ այն խոսքը, որը մխիթարում է նրանց սրտերը։ Իմ։ Այո։ Ա շատ շատ խոսքեր ունեմ, դա կապված է թե այդ այդ ռոպեին ինչի մասին ենք զրուցում, բայց ես Իմ պրակտիսը, իմ ստայլը շատ շատ տարբեր է, որովհետեւ ես փորձում եմ այսպիսի label-ներից, այսինքն այդ անուններից depression, mm -hmm. anxiety, mm -hmm. panic, անհանգստություն, սկիզոֆրենիա, bipolar- այդ խոսքերից ես շատ հեռու եմ մնում, եւ իմ իմ պրակտիսը, իմ ստայլը ավելի շատ իմ աստում, եւ ոնց որ կյանքի experience-ով եմ ես մոտիկանում եւ դա ուղղակի մարդկանց միուրիս ձևի հանգստություն է նվիրում հոսքերը ինձ համար շատ կարևոր է որ արդեն հոսքը ամենաբուժիչ չէ՞ ամենաբուժիչ բանն է որ կարող էс մարդուն մի հոսքով եւ բուժել Եվ ինքը կարող է քեզ մոտ անկեղծանալ եւ կարող է հիվանդացնել մի խոսքով, չէ՞։ Այո։ Այդ մարտու կյանքը քո ձերքերի մեջ է եւ որ ասում եմ, հոկեբան մարտ ծնվում է, շատ զգուշքիտի դինես։ Բայց խոսքերից մեկը, որ շատ-շատ մարտի քանգստանում սիրում են, որ ես ասում եմ, ես քեզ հասկանում եմ։ Հա, շատ կարեւոր է, չէ, իրանց, որ դու ճիշտ ասում ես, որ դրանց հասկանում ես։ Շատ ցինփո հասարակ, բայց ես քեզ հասկանում եմ ու մենակ ճես քես միլիոնավոր մարդիկ կան որ այս դժվարությունի մեջով անցնում են դու մենակ չես ու նայում ես մարթու աչկերի մեջ մի ուրիշ ձևի հանգստություն ա բերում այդ այդ կնոջ թե տղամարդը թե բալիկ որ ա ես մենակ չեմ ո դու մենակ չես նա հետաքրքիր է այո եւ ամենա հուզող թեման այստեղ դեպրեսիան Ես մի քանի օր առաջ երբ գիտեի որ ում պետք է հանդիպեմ, կարդում էի եսպես հոկե շատ ճանաչված հոկեբաների այնտեղ թեվա որ խոսքեր այնտեղ մի հետ արքի բանկ արդալցի ասում է դեպրեսիան դամի սեվազ գեստկին է քինե որ քեզ հյուր է գալիս դու անպայման պետք է նրան ընդունես ըհը լսես եւ ճանապարհես այո ի փորտից է սկսվում մարդած մոտ դեպրեսիան եւ ես գիտեմ որ ամերիկան աշխարի մակարդակով համարյա երկրորդ երկիրն է իր դեպրեսիաներով եւ սոցիալական և ֆինանսական եւ շատ ցաներ հիվանդությունների հոգեբանական եւ գերության, չէ, շատ-շատ մեծ դեպրեսիաներ կան, որ երբ միտե շատ քիչ երկրներում է ճիշտ է ճիշտ է դեպրեսիան որտայից է սկսում դա է հարցը դե again ամեն մարդու համար տարբեր է marked որ այդ գենետիկ ոնց որ փոխանցվում է։ Ահա։ Ամեն դեպքում գենետիկա գենետիկան դեր խաղում է դեպքում։ Շատ մեծ դեր, այո, ու կարող են մարդիկ այդ ոնց որ ստապ անել այդ ոնց որ process-ը դեպրեսիայի 3 հատ pillar-ը կա մեր հոգեբանության մեջ, ասում են՝ ուտելը, քնելը եւ շարժումը մայմի մարզանք, right, exercise։ Nutrition-ը շատ կարևոր է, ինքի համառ որևէտեւ մեր առաջին ուղեղը սա չի։ Gut-ը, ստամոքսն է մեդ, մեր աղիքները։ Ու 87% դոպամինը, որը այն հորմոնն է, որ մեզ թույլ է տալիս, որ մենք ուրախ զգանք, մենք լավ զգանք, դա արտադրվում է մեր stomach-ի, մեր ստամակի մեջ այդա ղեկեր։ So, եթե դու շատ սխալ բաներ ես ուտում, ամեն օր շաքար եւ ես հետեւում քո առողջությանը, իհարկե, դեպրեսիա կառաջանա ու շատ ստադիներ կան, Stanford-ի եւ Harvard-ի ստադիները ապացուցված, որ առաջին ուղղը մեր աղիքներն են հետո սա։ Ուհ։ Որպեսի բանկ արտղամարտուն ասում է, պետք է Stomox-ից, այո, արղամարտու մոտ էստեղից աշխատում, կառավարում է, էստեղից աշխատում, այո ասեմ եթե չեք ուզում գազազած տղամարդ testել անպայման կերակրեք շատ ճիշտ է կերակրել դրանք հհ իսկ վախերի մասին ինչ կասեք այ մեծ հոգեբանական խնդիր է նայ վախերը որովհետեւ ամենամեծ հիվանդությունն է ես կարծում եմ վախը Ահա հիմա մեր այնպիսի ժամանակներում ենք ապրում, հա, այս կូវիդը եւ մնացած այս այլ բաներ, որ դու անդադ վախի մեջ ես, ոըլ նույնիս վախինում ես փրշտած, հենց փրշտում ես, ասում են կարողա կូវիդ ես ասում են ցեցին մի հատ վախի տարածքի մեջ, հա, փակ տարածքի մեջ եւ ես տեսնում եմ որ լուրջ հիվանդություն է վախը արդեն։ Դե դա ազատության հետ է կապված, որ մենք այլ ոնց որ free country դա էլ ինձ համար գոհություն ունի այդ ազատությունը։ Մեզանից վերծրել են ու խոսքը սեսայ է դի եւ դժվար է ում էս համար որ ամենտեղ գնում ես միշտ քեզ շատ վախով ես առաջանում թե մարդ կանց հետ զրուցելը։ Բայց psychological վախի մասին ամեն ինչը ես շատ logical օկտագորց։ Ես ես սիրում եմ լոգիկայով ամեն ինչի մոտիկանամ ու դա էլ ինձ պրակտիկսի մեջ է որ այսպեսիկ բանկա որ վախն էլ թեկուզ մարդ շատ է catastrophe-izeանում այսինքն ծաղկացնում են ամենի վարդը։ Ահա։ So ամեն ինչը վախը իհարկե գողություն ունի, բայց պիտի չափես, սա իսկական վախ է թե արեստական։ Այո։ Որ նայես շատ վախը մարդկանց ոնց որ արեստական, իսկական վախ չի ինչն ցույց է ավելի շատ սարքացինք իր երևակայական վախին ու չի մտքում։ Այո։ Ու եթե լոգիկայով էս մոտիկանում ամեն մի հարցում դու զգում ես որ no, okay, ամեն ինչ ինչ է մոտ։ Ու es ամեն ինչը գալիս է կամ անցյալից, որը դեպրեսիա է բերում։ Ինչու՞ ցույց սա եղավ, ինչու՞ ինձ հետ why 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 ինչու՞ ինձ պետք է լիներ։ Կամ գալիս է ոնց որ վաղվա պահը, վաղը ինչ է լինելու, ոնց է լինելու, լավ կլինեմ։ Այսինքն միշտ ներկան մռանում են, ապրում են անցյալով եւ ապագայով։ Այո։ Բայց իրանք ներկայում են, չէ՞ կարեւորը ներկանը։ Այդտեղ ես սիրում եմ մարդկանց հարցեմ։ Այս րոպեին որ ես քեզ հարցնեմ, դուք ինչպես եք, ինչ ինձ կպատասխանեք։ Ահա։ Ողենում եմ։ Ինչ վախենում ես, ինչի համար? Դե վախենում եմ, որ վաղը չգիտեմ, ահա, վաղվա համար ես վախենում, բայց հիմա դու շատ լավ ես, լավ ես եւ ամեն հարցի հարցի պատասխանը այս դրությամբ կա։ Վաղը կմտածես վաղվա մասին։ Այո։ Պետք է ամեն շատ ներքա լինենք ու շատ դժվար process է դա, որևէ դեպ դա մտածել է։ Պետք է մտածենք, իսկ մտածելու համար կրթությունն է կարևոր։ Այո եւ ես նորից հիշեցի ասում եմ որ երբ որ խնդրեւմակա եւ դու պետք է լուծես եւ կարող ես լուծել մի մտածի կլուծես եթե չես կարող լուծես ելի մի մտածի որովհետեւ մեկը չես կարողանալ լուծես մի անհանգստացիր մի շատ կարեւոր բան որ կարծում եմ բոլոր ժողովուրդը պիտի հասկանան որ միշտ մարդիկ փնտրում են ուրախությունը նարինը եթե նկատես ուզում եմ ուրախ լինեմ ուզում եմ ուրախլինեմ այդպեսի բան չկա։ Դու պետք է քեզ համար է դուրախությունը ստացես, չէ՞։ Այո։ Comfort بدي إس ըստ այսինքն դ քեզ համար եւ ինչfor գալիս է քո կյանքում, դա թե կլինի դժվարություն, թե անախորժություն, այդ ամեն ինչը շատ ջերմ ցավի բhiti ընդունես։ Ահա։ Դեպրեսիան, անհանգստությունը, պանիկը, դա բոլորը առաջանում է եւ for resist es անում խնդրեմ։ Այսինքն այո проблеմ է գալիս է եւ դու կը ռիպես անում ու անընդհատ ուզում ես հերոացնես այդ խնդիրը նո ընդունի it's okay մարտա հրավեր է քեզ այո այո իհեքի պիտի ընդունենք ու այդ սովորությունը չունենք որևէտեւ մարտիկ միշտ ուզում են լավը զգան լավ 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 բայց այդ բայց այդպես չի կյանքը ռեալիստիկ մտածենք կյանքը շատ դժանա իհարկե եւ խնդրեմանել պետք չի կարծում եմ խնդրոմա դարձնել yes Որտեվ կա փոքրիկ խնդրեմա, բայց դու եմ ես մեծ խնդրեմա ես ծածնում որ ինքի իսկականից մեծանում է։ Դա գալիս է։ Ես միշտ իմ Instagram-ի էջում խոսում եմ սրա մասին, որ կրթությունը կարևոր է։ Ես չեմ ասում, ժողովուրդ գնացեք տարբեր համասարաններ, դիպլոմներ շարեք եւ նո, բայց քարտալը ինչքան կարևոր է։ Սովորեք ինքները ծեր մասին, քարտացեք մարդկանց մասին, քարտացեք society-ի մասին, բայց կրթվեք։ Իս մարդը ինչպես կարող է իրան ճանաչի։ Երբ որ դու սկսում ես քեզ ճանանչել, քո միտքը, քո զգացողությունները, քո գիտակցությունը, քո մարմինը, իհարկե դա բարդ process է։ Շատ։ Այո, դի շատ մարդիկ մտածում են գնամ բժշկին, ասեն էստեղ ցավում է, բժիշկը բուժի, քան իրան իրենք սովորեն, իրենք կարողանան, եթե ամենա լավ մարդին դե ճանաչում չէ իր օրգանիզմը։ Ես կասեի հակառակը։ Մարդիկ ավելի շատ սիրում են ուրիշ մարդկանց բուժան because of heeshte... legacy <laughs> uh, mm -hmm. oh, yeah. because kan ýazeten ha kan ýez kan ýez ավելի հեշտ է մարդկանց օ դու ջուր խմի դու մարզանք արա դու դու ամեն առավոտ քայլի շնչի խորը շնչի բայց որ հերթը գալիս է մարդկանց because ավելի հեշտ է ուրիշին խորտալ ավելի հեշտ է քան kan ճանաչելը ամենահասարակից քո սիրած գույնը ըհը Ո՞ս իրաց գույնը wórն է եւ ինչու ես այդ գույնը սիրում։ Քո սիրած հոտը ինչպե՞ս է սիրում մարտիկ քես հետ խոսեն, ինչպե՞ս չես սիրում մարտիկ քես հետ խոսեն։ Սահմանները ո՞նց է։ Կարևոր բաներ որ ամեն մարտ պետք է սովորի իր մասին, իսկ երբոր սովորում ես դառնում ես ավելի mature։ Երբոր դառնում ես mature, մարտիկ կարողանում են քեզ վստահեն։ Իսկ որ վստ아ում են, գալիս են դեզ проблемներով։ Իսկ եթե գալիս են problemlերով, դու դառնում ես problem solver։ Եର୍թե լինում ես problem solver, լինում ես ավելի շատ օգտակար մարդ կան ցհամար։ Իսկ երբ օգտակար ես դառնում, դու տխուր չես լինի։ Այո, մեքը ունի շատ հաջորդում է, այո, շարացական կապ ունի իր հետ։ Իսկ ինչքանով են կարողանում աջերցանալ մարդիկ։ Քես հետ։ Միջև վերջ։ Ինչպես է այդ process-ը տեղի ունենում, որտե՞ք Դժվար է անից ճանալ մեկի հետ, որ ինչ ես ճանաչում։ Դա գալիս է կարծում եմ հոգեթերապևթ է, թե հոգեբան, հոգեբույժ էներգիայից է գալիս։ Պիտի ճիշտ էներգիան ունենաս եւ ճիշտ ծevo մոտենաս մարդկանց։ Շատ փակ են մարտիկ, որևէ թե դժվար է, անցանոտ մարտ է, դու պետք է անկեղծանաս եւ ամբողջ կյանքդ պատմես եւ պահեր կան, որ շատ դաժան է, չես ուզում աիցելես նորից խոսաս։ Ես ժամանակ եմ տալի եւ երբեք չեմ force անում։ Այո։ Հարգում եմ իմ client-ին, հարգում եմ բոլորը։ Դու պետք է հարգես եւ պետք է հասկանաս, որ ժամանակ է պետք ու ժամանակի ընթացքում այդ process-ը ավելի շատ լավանում է։ Եվ մի հետ արքի հարցի մասին էլ եմ ուզում անպայման խոսենք, եւ մեր հերոստադիտողները լսեն։ Հարցս կանեմ նրանում, որ դու մի անգամ ասացիր, որ երեխաները պետք է պատրաստիններ իրենց ծնողների մահվան։ Ինչը շատ ցավոտ հարց է։ Իհարկե Աստված չանի դա հակառակը լինի։ Ես պետքը լինում է, բայց մի առած է։ Իհարկե շատ ցավոտ հարց է, որովհետև ես ինվերս զգացել եմ, երբ որ մեկի այրը կամ հայրը մահան, ունի շատ ցավալի էր, բայց դա ինձ թվում էր երբեք ինձ չմոտ չի գալու։ Դա ինձ չի հասնելու, դա իմ հետ չի կատարվելու։ Բայց երբ որ հասավ նաև ինձ, կատարվեց ցավ է, շատ մեծ ցավ էր, այ ո՞նց կարող է մարդը էդ պատրաստակամություն, էդ պատրաստվածություն ունենալ։ Դա հոգեբանորեն շատ խորը վիճակ է։ Շատ շատ դժվար է ժողովրդի համար ու դա գալիս է դու ինքդ քո վրա աշխատելու։ Ինչքան դու քո բնավորությունը հասկանում ես աշխատում ես ավելի մաչուրես դառնումը դրա համար ես միշտ միշտ մի շահովրդին ասում եմ please ինքդ արա ձեր վրա աշխատեք եւ քարակտերը ձեր ընդծացրեք որ թաղման ժամանակ էլ դուք չկոտրվեք չքանդվեք որտեվ կյանքը դեր շանակվում է կյանքը դեր շանակվում է բայց մարդ որ մահանա հատկապես ծնողը որ մահանում է մարդ կոտրվում է կործնում է մարդ իրան, չգիտի ո՞նց վերականգնի, վերական, ո՞նց վերական, այդ նույն մարդը լինի, որովհետև կորում է մի մաս ծնողը իր իր հետ տանում է քեզանից։ Ու պատկերացրու, որ դու պատրաստ չլինես ինչքան դժվար է տարիների ընթացքում ավելի ո՞նց որ այդ այդ ցավը չի չի լավանում ու չես կարող մոռանաս, բայց ինչքան մոռանաս, այնքան ինչ ավելի շատ հեշտ կլինի։ Եթե կը քրթում ես, եթե կարթում ես, սովորում ես, բոլոր դժվարություններին հաղթահարում ես, mature, logical, զարգով։ Իսկ եթե ոչ, քանդվում են ժողովուրդը։ Ու ես շատ եմ տեսնում, շատ-շատ-շատ քանդվում, կործնում են իրենց տարիներով դեպրեսիա, վերականգնվելը չեն կարողանում ինչքան կարող էս պիտի քերակտեր այդ տանցնես ոչ թե հարազատին լինի դա քուր եւ բարամուսին նրանք էլ ուրիշ հարազատներ են բայց շատ հարազատ մարդun կորցնելը շատ դժվար բան է աստված մի առասցի մենք այս երկու տարի շատ ցանը ժամանակ արունեցանք մեծ զոհեր եւ կորուստներ ունեցանք հուսանք որ մեր երկիրը կգա այն խաղաղության երկրա կամարը կկապի մեր երկրի գլխին որը Այլོས་ այդպես է։ Ծաներ դեպքեր չունենանք, բայց ես չեմ ուզում սենց տխուր նոթաներով շարնակենք մեր զրուցը, այ իմ սեղանին դրված է մի շատ հետաքրքիր։ Ինչպես է դու սահմանում։ Affirmation cards։ Affirmation cards։ Ես ուզում եմ դες ծույցտան թե էդիտը ինչ հետաքրքիր բաներ է պատրաստել։ Սրանք հայկական տարազներով քարտեր են որտեղ հետևում գրված է անգլերեն եւ հայերեն շատ գեղեցիկ մախտանկներ։ Ես սիրում եւ հարգում եմ իմ ընտանիքը։ Այսպես։ Իրենք շատ լավ աֆորմացիաներ են ամեն օրվա համար, չէ՞։ Սա ամսվա 30 օրվա համար է։ Այո։ Եվ ասեմ, հարգում ե եւ սիրում եմ ընտանիքը։ Ես նվիրված մարդ եմ այսպիսի քարտերին, որը կարծում եմ շատ գեղեցիկ նվեր կլինի, շատ հաճոյացած մարդու։ Եվ դուք ամեն օր կարող եք սա ձեզ համար կարդալ եւ այդ օրը դուք ձեզ վերաբերվեք այդպես ինչպեսին որ այս քարտը այս քարտի նպատակն է, չէ՞, ես ձեզ ինչ-որ Ամեն առավոտ հողում, այո։ Ամեն առավոտ կարող եք ձեր սառնարանին կպցնել եւ կարդալ։ Ինչ հարգում եւ սիրում եմ ընտանիքին, ի՞նչ հաճելի բանա, որ ընտանիքը քեզ սիրում է։ Այո, շատ կարեւոր է։ Ու դու սիրում ես քո հարազատին։ Մենք չենք մտածում այդպիսի բաների մասին, ո՞ւ պատի մենք միշտ մեզ հիշացնենք, որ այդ գեղեցիկ բաները գողություն ունեմ։ Ահա, ես ուժեղ եմ, այ դուք ամեն օր որ կարդա կամեն առաուդ, ես արժանীয় եմ։ Հայա։ Շատ շատ գեղեցիկ է, ես շատ սիրեցի եւ այստեղ որտեղից կարող են ձերք վերել այս գեղեցկությունը, ես uzunem։ uh, sure, Շա, իմ վեբսայթում աչառվում է ու շուտով կլինի brandable target uh -huh, եւ վաճառանուտներում։ uh -huh բայց հիմնական ոբսայթում կա կարող են գնալ եւ այնտեղ գնալ դուք ինձ ձեր ոբսայթը ասեք որ մարտիկ sh editallaverdian.com ահա ահա editallaverdian.com շատ հերթի շատ հերթ չէի եւ ապա ինքը շատ գեղեցիկ նկարազարդված այսպիսի գրքային կառույց է եւ գեղեցիկ նրերով ու չգիտեմ ինքը ինքան դրական բան թողեց ին վրա էներգիա եւ էմոցիաներ թողեց որ մարթու համար սա անրաժեշտ մոտիվացիա է ամեն առավոտ իր համար, չե՞, նստել։ Այս ինչու համար են 30։ Հա, ոնց առաջացավ։ Շատ հետաքրքիր է, այո։ Պատմեմ, որովհետեւ շատ հետաքրքիր պատմություն ունի։ Ու հետաքրքիր է, որ անունները բոլորը հայկական են, Գայանե, Աշխեն, տղաների անուններ ենք։ Եղբաների անուններն են, այո, հայկական։ Ամեն դեպքում Էդիթ աբրելով իր հայրենիքից բավականին հեռու երբեք նույնիսկ իր մասնագիտության մեջ չի մොරանու, որ ինքը հայ է։ Երբեք։ Ուհ։ Դե ヴォնսկասեմ, ուրեմն մարդկանց ուղեղը, ինչպես է աշխատում, հիմնական նեգատիվ խոսքերով։ Շատ դժվար է որ մենք ամեն օր արտանանանք պոզիտիվ լինենք, grateful լինենք եւ ասեն ամեն օր շնորհակալ ասենք, why ընտանիքս առողջ է։ Դա գալիս էն caveman տարիներից, survival-ից, որ մենք այդեւ ենք process լինում, ցո փոխվելու համար habit-ա կոչվում, սովորություններ։ Ահա։ uh -huh. Իսկ սայենսը uh, եւ ստատիստիկը ինչ է, ոնց որ ստադիները ինչ են բացատրում, ինչ են ասում, որ 60 օրում, եթե մի բան դու շարունակ ամեն օր կատարես, ուրեմն դա դառնում է քեզ մոտ որպես սովորություն։ Հսո կարտերը 30 օր, 30 օրից հետո արդեն մի փոքր ոնց որ մարմինըդ հոգինդ սիրտը սովորում է, որ դու ինքդ քեզ դիմավորես շատ ոզիթիվ գեղեցիկ բարերով։ Եվ ավելի շատ շիֆտ էս լինում դեպի ոնց որ կոմֆորտ։ Այդրա համար դրամը շատ կարևոր է։ Մարտիրան միշտ դիմավորի գեղեցիկ խոսքերով, թեկուզ սխալ ժամանակ, թեկուզ բարգաճած ժամանակ։ Այդի չպետք է կանգնի բարգուցումներում։ Այո, այո, դու ուներք ու հոգում ունես այդ փոքրիկ բալիկը, եւ դու չպետք է այդ երեխայի հետ դու շատ կոպիտ ձևով խոսես, դարտերը դա սովորացնում են, որ ավելի շատ հարգանքով ինքդ քես հետ դինես։ Տեսնում եք, ինչ լավ բաներ եմ մտածել, որբիսի դուք սիրեք ինքներդ ձեզ, հագեք ինքներդ ձեզ։ Իհարկե, արժանին են բոլորը։ Եվ արժանի լինեք ինքներդ ձեզ։ Շատ հաճելի է edit-ը, որ դու այսօր վա իմ տաղավարի հյուրեր եք, լուսավորեցիր այսպես իմ տաղավարը, եւ վերջում մի փոքրիկ բան եմ ուզում ավելացնել։ Արեքայինի՞ ինչ դարձնում է ձեզ երջանիկ։ Շփեք նրա հետ, ով ստիպում է ձեզ ժպտալ եւ ուրախանալ ծիծաղեք, իրեք եւ մի անհանգստացեք ժամանակnei, ժամանակի եւ ուրիշների կարգիկների վրա։ Մի մտածեք, թե ինչ կլինի վաղը, վաղը գուցե եւ չլինի։ Ապրեք այսօր, ահա։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ իմ աղավարի հյուր ներ հոգեթերապևտ Էդիտ Ալավերդյանը նրա քարտերը կարող եք ձեռք վերցնել ցանկության դեպքում իր վեբսայթից editalaverdian.com։ Այո а.com. Угу. И евгерий короч и ерчаник.